Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Ողջույն եւ բարի գալուստ 24 News-ի տաղավար, այսօր մեր հյուրն է ԱԺ Իմքալի խմբակցության պատգամավոր Արման Եղոյանը։ Պարոն Եղոյան, շնորհակալ եմ ձեզ ընկալելու համար։ Նախորդ մեր հարցազրույցը մի փոքր կենցաղային եւ սկանդալային ստացվեց։ Չէ, սկանդալն ինչ, միգուցե կենցաղային, բայց ոչ սկանդալային։ Դրանից հետո մենք փոխհամաձայնության եկանք, որ պետք է խոսենք ավելի բարդ թեմաներից։ Ահա, հիմա կարծես թե պայմանավորվածությունը ուզում ենք պահենք, բայց հենց հարցը դրա հետ է կապված, որը ինձ թվում է նաեւ փիլիսոփայական հարց։ Հիմա եթե մենք բարդ հայերենով ավելի բարդ թեմաներից խոսենք, մեզ նայելու է 5000 հոգի ամենաշատը, բայց կենցաղային եւ սկանդալային թեմաներով մեզ նայում են տասնյակ հազարավոր մարդիկ։ Դե կարելի է բարձ հայերենով խոսել բարդ թեմաներից դրա համար։ Հիմա խնդրում եմ պատասխանեք այդ հարցին, ինչու մարդիկ բարդ բաները չեն սիրում նայել։ Նույնց եմ ասում, այն որ բարդ լեզուն ու բարդ գաղափարները պետք է իրենց տարբերել, ես չեմ կարծում, որ մարդիկ բարդ թեմաների շուրջ չեն մտորում կամ խուսափում են, այլ հարց, որ երբ լեզուն իրենց, այսպես ասած, մետալեզվից չի լինում, մի քիչ հոգնեցնում է, բայց ես կարող եմ ասել, որ մեր ժողովուրդը շատ բարդ, նույնիսկ աշխարհակաղակական թեմաների շուրջ շատ խորը վերլուծություն անում եւ նույնիսկ, այսպես ասեմ, ծարավ է, որ լսի նաեւ այսպես կոչված փորձագիտական, հա, ինչքանով որ հիմա մեր դաշտում կա այդ փորձագիտական կոչվածից այդ կարծիքները, հա։ Ժողովրդին անդադար մեղադրում են չկրթված լինելու մեջ եւ հենց խնդիրը տանում են դեպի ասողները կրթված են, իսկ հետաքրքիր է, ասում են կրթական մակարդակը ցածր է, դրա համար չեն նայում։ Այդ ասում են մարդիկ, հիմա իրենց կրթությանը էլի թող նայեն այդ ասողները, ում են մեղադրում, չկրթվա, այ դա է հենց չկրթվածությունը, տեսանք իրենց կրթվածությունը, այսինքն ինչ են անում։ Ես հատկապես այս ընտրությունից հետո ես շատ տեսա, որ ասում են, դե գյուղացիները ինչի են ընտրում, իրանք չեն հասկանում, այ սա, չգիտեմ, սնոբիզմ ասեմ, ինչ ասեմ սրան, քաղքենիություն ասեմ, կրթվածությունը ինչ է ենթադրում։ Տեսեք, կրթնայես, մենք խոսում ենք ֆորմալ, թե ոչ ֆորմալ կրթության մասին, ես էլ պետք է տարբերակել, ոչ բոլոր այսպես բարսագույն ավարտներն են, որ մենք կարող ենք ասել, որ իրենք, չգիտեմ, խելացի են, հա, խելքը կրթության հետ ճիշտ է կապ ունի, կորելացիա կա, բայց միշտ չի, որ կապվում է, մարդ կարող է ուղղակի դպրոցն ավարտած լինի, բայց բնատուր իր շնորհքով, իր բնատուր խելքով հասկանա շատ ավելին, քան 4-5 համալսարան ավարտած մարդիկ, ու դա մենք տեսնում ենք, ես ասում, ես գյուղերում մարդկանց հետ շփվում եմ, հատկապես քարոզ արշավի ժամանակ, ու իրենք ինձ այնպեսի բաներ էին ասում, որ ես զարմանում էի, որ որտեղից է այդ եզրակացությունը ինքը արել, եթե այդ նախնական ինֆորմացիան չունի, բայց փաստորեն արել է երկրորդական աղբյուրներից, բաց աղբյուրներից վերլուծությամբ, հանգել է նրան, ինչը ես գիտեմ, փակ աղբյուրներից, հասկանում եք, այ դա է շատ զարմանալի ու պետք չի զարմանալ նաև այս արդյունքներով, ու պետք է իրանք ավելի շատ այդ ձև ասողները մտածեն իրանց կրթության մասին։ Այսինքն ձեր ասածից կարելի է ենթադրել, որ կրթություն չունեցող, դիպլոմներ չունեցող հողագործը, պետության նյարդը կարող է շատ ավելի լավ զգալ։ Այո, հա, այո։ Կարող ենք օրինակ, որ բազմաթիվ դիպլոմներ ունենք, օրինակի համար։ Չէ, չեմ ասում, որ կորելաց, չի ասում դրանից, անկախ է իրանից, չեմ ասում, ով շատ դիպլոմներ ունի, նա քիչ է, չէ, բայց իրանք չեն կորելացվում, էլի, այսինքն հիմա տեսեք, մարդը լսում է, վերլուծում է, չէ, մի քանի աղբյուրներից, բաց աղբյուրներից, նայում է լուրեր, լսում է այսպես բերնեբերան գնացող խոսակցություններ եւ անում է որոշակի եզրահանգումներ, եւ ես ասում եմ, այդ եզրահանգումների մեծ մասը շատ մոտ են ճշմարտությանը, իսկ այդ փորձագետ վերլուծաբան կոչվածները, իրենց այդպիսին համարողները, ինչպես մենք տեսանք, մեծ մասը գտնվում են կուսակցական ազդեցությունների տակ, իրենք անկախ փորձագետներ չեն, բոլորը մտան այս կամ այն կուսակցության ցուցակ վերջում, չէ՞, կամ մեծ մասը, հա, իրենք հանդես են գալիս որպես անկախ փորձագետ, բայց վերջում պարզվում է, որ իրենք կուսակցական շահ են սպասել։ Պարոն Եղոյան, ձեր ասած այդ վերլուծական կարողությունը, որ դուք հանդիպում եք գյուղում, դա անձնական ջանքի հետևանք է, թե ուղղակի մենք գործունենք ժողովրդի կամ մարդկային հավաքականության, հավաքական ինչ-որ գիտակցության կամքի հետ, որի միջոցով ինքը պաշտպանվում է մարտարավերներից։ Կարծում եմ հավաքական
ֆենոմենի հետ մենք գործ ունենք, ու նաև ես ձեզ մի բան ասեմ, դա նաև այս ընտրաշալի մասնակիցներից մյուսը ընդունեց, որ այս ընտրությունների ժամանակ երևաց, որ այդ տեղական հեղինակություններ կոչվածների կամ համարվողների խոսքը այլևս այդքան էլ հեղինակավոր չի։ Այսինքն, սա մեկ, և երկրորդը այն, որ մարդիկ ամեն դեպքում ինչ էլ որ խոսում են տեսախցիկի առաջ, հարցումների ժամանակ, իրենք միևնույն է, իրենց մեջ մտքում ունեն իրենց վերլուծությունը իրենց համար պահած և շարժվում են ըստ այդ վերլուծության։ Այսինքն, ըստեղ միասենց խզում նկատվեց, այսպես կարծիք ձևավորող մարդկանց, ում էլ որ նրանց համար ենք, հա, կուզեք մտավորական կոչեք, կուզեք հեղինակություն կոչեք, ոնց ուզում եք կոչեք, հա, և սովորական, այսպես ոնց ասեմ, անհայտ, հա, մեզ անհայտ մարդկանց, սովորական միջին վիճակագրական մարդու ընտրության միջև շատ շատ մեծ-մեծ խզում նկատվեց, ու դրա համար են հիմա այդպես հարցակվել այդ մարդկանց վրա ու վիրավորում են։ Հայաստանի Հանրապետության 30 տարիների ընթացքում երբ վայրի կապիտալիզմ եղել է։ Դե նայց վայրի կապիտալիզմ ասելով ինչ հասկանանք։ Գիտեք, այդ հարցը ինչ եմ տալիս, ենթատեքստը ասեմ, որ ավելի պատ լինի, որովհետև կա այսպիսի մի տեսակետ, գիտականին ձգտող տեսակետ, որ մարդիկ վերջին ընտրություններում իրենց ձայնը տվեցին անարդար սեփականաշնորհման դեմ։ Այսինքն, եղել է անարդար սեփականաշնորհում շուկայական հարաբերությունների ձևավորման ժամանակ։ Դա հիմնական պատճառը չի։ Այո, 90-ական թվականներին, ինչպես ամբողջ հետ սովետական տարածքում, ես նույնիսկ ասեի արևելյան Եվրոպայում, իդեալական չի եղել ընդհանուր, դա այսինքն ոնց չէ, ամեն ինչ պետական էր, չէ, ամեն ինչը բոլորինն էր, և հետո պետք է դա բաժանվեր, ես նույնիսկ հիշում եմ, վաուչերներ կային, չէ, հիշում եմ, հայրս այդ ժամանակ բերեց, մենք 5 հոգի, 5 վաուչեր, որ ոնց որ ամբողջ հանրային սեփականության մեր կտորն էր, ամեն մեկը չեմ էլ հիշում ինչ արժեր, 3000 դրամ էր, թե 5000, չեմ հիշում, անկեղծորեն շատ փոքր էի, բայց այդ թղթի կտորները հիշում եմ, ոնց որ բաշխվում էր ամբողջ սեփականությունը հանրությանը, ու դա ոչ մի տեղ այսպես իդեալական արդար չի եղել, որովհետև միշտ լինում են ավելի ակտիվ մարդիկ, ավելի գործունյա, ավելի ճարպիկ, դա գիտեք, դա ասեմ արևմտյան աշխարհում էլ է այդպես եղել ժամանակին, այսինքն 18-19-րդ դարում, ուղղակի նրանց մոտ հարյուրամյակներ է տևել, մեր մոտ մի քանի տարի։ Չէ, հարյուրամյակներ չի տևել, տևել է տասնամյակներ այդ ինդուստրիալիզացիայի փուլում, այսինքն ովքեր ավելի արագ հասցրեցին, այսպես ասեմ, գործել ինդուստրիալիզացիայի պայմաններում, նրանք առաջ անցան, այսինքն սովորական մարդիկ ավելի հարստացան, քան արիստոկրատներն էին մինչ այդ հարուստ իրենց սեփականությունից, հողից և գույքից ստացած եկամուտներով։ Դա տեղի ունեցավ 19-րդ դարի այդ կեսերին, հա, ԱՄՆ-ում եթե նայենք, ասենք, չգիտեմ, այդ Ռոքֆելլերները, վերադառնանք Հայաստան, պարոն Եղամ, իսկ ձեր հարցի գալով, մարդիկ ոչ թե դրանից էին բողոքում, այլ պետական պաշտոնյաների հարստացումից, սա շատ մեծ տարբերություն է, պետական պաշտոնյաների։ Բայց միևնույն է, ակունքում սոցիալական անարդարություններ, թե չէ։ Ակունք սոցիալական անարդարություն կարող են կոչել, բայց հիմնական այդ, գիտեք, այդ անտագոնիզմը հարուստ պետական պաշտոնյաների հանդեպ էր, ոչ թե ուղղակի հարուստ մարդու, հիմա դա էլ են փորձում շահարկել, ասում են աղքատները չեն սիրում հարուստներին, այդ խնդիրը չի, եթե մարդը տեսնում է իր հարևանը, ասենք սկսել է, չգիտեմ, 1000 դոլարից, աշխատել է, հետո դարձել է 10000, հետո 100000, հետո միլիոն, կամած, հասել եմ ինչ-որ բարեկեցության, հա, ես այդտեղ անտագոնիզմ չեմ տեսնում։ Պետք մի հայտնի ձևակերպում է շրջանառվում, կնդրեք ես պետք է մեջբերեմ, ասում են, որ ձեր ընտրազանգվածը անհաջողակ ներողությունը փնտրում, լյումպեններն են, որոնք պայքարում են հաջողակ մարդկանց դեմ։ Ինչ ասեմ այդ մարդկանց, եթե հաջողակ լինել համարվում է գալ, ասենք, առանց ոչ մի բանի դառնալ հանրապետության նախագահ, ու մի քանի տարում հարստանալ, եթե դա է հաջողակ լինելը, այսինքն դա հաջողակ լինելը ո՞րն է, գալ պետական պաշտոնի ու մի քանի տարում հարստանալ, դա ի՞նչն է հաջողություն, ես չեմ հասկանում, բայց ասում եմ, սովորական ոչ պաշտոնյա
բիզնեսմենների հանդեպ։ Ես նման այսպես վերաբերմունք չեմ տեսել, դա մեկ, և երկրորդ հերթին այդ շատ մեծ հարց է, որ մենք այդ շատ մեծ հարց է, եթե մենք վերցնենք կտրվածքը նայենք մեր ընտրողների և իրենց ընտրողների, ես կարծում եմ, որ մեր մոտ էլ շատ կան շատ հաջողակ, այսպես ասենք, միջին խավի, միջին բիզնեսմեններ, հա, ավելի խոշոր, այնտեղ էլ հաստատ կան, միգուցե խոշորները ավելի շատ են այնտեղ, որովհետև հասկանում ենք վերնշված պատճառներով, և հակառակը այնտեղ էլ կան շատ սովորական, այսպես մարդիկ, շատ միջինի ցածր եկամուտներ, ձեզ ինչ հատվում այդ իրանց ընտրողները, այդ 260 000 մարդ, այդքան հարուստ մարդ կա Հայաստանում, չէ, այնտեղ էլ կան սովորական մարդիկ, ովքեր մեզ չեն համակրում, մեր ընտրողներից էլ կան, ու իրենց չեն համակրում։ Արդեն լավ է, որ դուք հարգանքով եք արտահայտվում ոչ ձեր ընտրողների նկատմամբ։ Բայց ինչի՞ պետք է։ Դա շատ լավ քաղաքական մշակույթ է, որտեղ անդադար մենք պիտակումների իրականացնում ենք։ Հա, բայց ես ու իրանց նման չէ, բա ոչ չեմ վիրավոր այդքան մարդ, ու իրանց նման չեմ ասի, քանի կա, այդ հետաքրքիր բան եմ նկատել, ես վերջերս եմ այդ մտքին, այդ միտքը բռնել, հա, ոնց որ ասած, քանի կա սկզբից ասում էին, դա իշխանությունը փաբերից է եկել, բան չէ, սենց արտահայտություններ կան, փաբն էլ դա ինչ է, քաղաքային մշակույթ է, չէ, հիմա այս արդյունքներից հետո սկսեցին նույն ձևով գյուղաբնակ, գյուղացի ժողովրդին վիրավորել, այսինքն ինչ ասացում, քաղաքային մշակույթի հետ պրոբլեմ ունեն, գյուղական մշակույթի հետ պրոբլեմ ունեն, բայց մեկը հարցնի իրանք որտեղից են եկել, որ բոլորին պիտակավորում են, կարող Բուկինգհեմից ու Վերսալից են, ինչ չեմ հասկանում, 20-րդ դարում քաղաքական միտքը ձևավորվել է գարեջրատներում, դե այդքան կրթությունից էիք, այդ կրթություն որ ունենային, թե ինչ է, թե որտեղ են ձևավորվել հեղափոխական միտքը, որտեղ է եղել, շվեցարական հայտնի շատ կաֆեներում, շատ հայտնի գործիչներ են հանդիպել, Լոնդոնի կաֆեներում եւ այլ եւ այլ բաները, կոմունիստական շարժումը, բոլշևիկյան շարժումը եւ մյուսները, հա, այսինքն դա ինչ ասելու բան, ասա փաբից, հա, նա գյուղից է, բայց իրանք որտեղից են, մեկը հարցնի։ Պարոն Եղան, մի այսպիսի տեսակետ էլ կա, որ Ղարաբաղյան հակամարտությունը որպես համազգային հիմնախնդիր երբեք լայն ժողովրդական զանգվածների գիտակցության մեջ որպես կենսական հարց չի եղել, եւ դա վերևից պետության կողմից պարտադրված ուտոպիա էր, դրա համար էլ մարդիկ անտարբեր գտնվեցին։ Չէ, առաջին մասի հետ համաձայն եմ, երկրորդ մասի հետ համաձայն չեմ, այո, երբեք չի ընկալվել որպես կենսական, այսպես շատ, այսպես ասեմ, Արցախյան հարցը ավելի շատ ուտոպիա էր։ Չէ, ուտոպիա չէ, առաջին մասն եմ հաստատում, որ դրա կարևորությունը չի բացատրվել մեր ժողովրդին, ավելի շատ կամ այդ հարցը շրջանցել են քաղաքական գործիչները, կամ այդ հարցի մասին խոսացել են պաթոսով, այսինքն հարցի ֆունկցիոնալ կողմը, կոնկրետ ռեալ պոլիտիկ կողմը չի բացատրվել մարդկանց, բայց չեն կարող ասել, ինչ ուտոպիայի մասին է խոսքը, դա ամենևին դա մեր ազգային ինքնորոշման, մեր Արցախի հայության ազգային ինքնորոշման հարցն է, դա այսպես կապրիզի հարց չէ, ոչ 88-ին, ոչ հետագա պատերազմի ժամանակ, դա գոյապահպանության հարց է, եւ դա ուտոպիա չէի կոչի, այլ հարց, որ այդ ինչ-որ փուլում երևի 90-ականների վերջից սկսած այդ հարցի էությունը փոխվեց, որ երբանից սկսած 90-ականների վերջից, միգուցե 98-ից, եթե կոնկրետ ասենք, դե Պետրոսյանի հրաժարականից, հա, բայց ոչ թե հրաժարական, այլ իշխանապողությունից, էլի ասենք, ողողությամ փոխվեց, այսինքն դեպի պաթոս, ասում եմ, դեպի այդ հարցը գնաց, դարձավ, դա գիտեք, այսպես հարցի էությունը, ասում եմ, հիմա օրինակ վերցրեք, հիմա չգիտեմ, օրինակ եթե վերցնեք Ռոբերտ Քոչյանի այդ հուշերը, չէ, որ ինքը գրում է Քիվեստի մասին եւ այլնի եւ այլնի մասին, մենք այն ժամանակ դա չգիտեինք, չէ, դա այդ նույնը մենք հո չենք միած, հո լրահոսով, հայլույով մեզ այդ նույնը չեն ասել, այսինքն բա ինչի՞ մենք դա չգիտեինք 2001-ին, հետո Մադրիդյան սկզբունքների, Մադրիդյան սկզբունքները կախնազարձել են համանախագահողները, պատկերացնու՞մ եք, այսինքն այն էլ ոչ ամբողջությամբ, ոչ բոլոր դետալներով, բան Լակվիլը, չէ, կարծեմ դա տեղոնցով 2009-ին, հա, ու նույնիսկ դրանից հետո այդ վեց սկզբունքները, որ իրենք գախնազարձեցին, դ
Դա չմտավ մեր հանրային քննարկման օրակարգ, չմտավ, բանավեճ չծավալվեց, որ տեսեք, ասում են, այս շրջանները պիտի հետ տակ, պետք է լինի հանրակվե եւ այլ, ո՞նց ենք անում, համաձայն ենք, համաձայն չենք, անենք հանրակվե, չանենք հանրակվե, ի՞նչ գնով պետք է լինի։ Ասում են, որ բանակցությունները մենք չենք կարող հանրայնացնել։ Բայց համանախագահողները հանրայնացնել էին արդեն։ Լակվիլայի հայտնի հայտարության մեջ ԱՄՆ-ի, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի նախագահների, ոչ թե համանախագահների, այլ հենց պետությունների ղեկավարներ իրենք էին հանրայնացնել, դա բաց դրել էին, բայց Հայաստանում քննարկում չկա։ Իսկ ես պաթոսի հետ կապված էլ բացատրություն կա, ես հարցը ձեր հանրապետական գործընկերներին բազմիցս տվել եմ։ Ռազմահայրենասիրական դասերակցություն եւ այլն, նրանք ինձ թվում է տրամաբանական բացատրություն են տալիս, ասում են, դա նրա համար էր, որպեսզի հանրությունը ունենա կարմիր գծեր, թե միջև ուր չի կարելի զիջել։ Հա, բայց այդ կարմիր գծերը չէին ասվում, հա՞։ Մեզ այդ կարմիր գծերը հիմա, այդ հիմա են ասում։ Այդ հիմա են ասում, հիմա որ ասում են Շուշի հադրուտ, Շուշի հադրուտ։ Այն ժամանակ ես չեմ հիշում, որ Հադրուտի ու Ջիբրայելի միջև տարբերություն դրվեր հանրային դիսկուրսում։ Արան կալվում են որպես մեկ ամբողջություն, ու ասեմ, հիմա էլ են շարունակում, երբ հիմա ասում են Արցախի 75%, Աղդամ այդ 75%-ի մեջ է, թե մեջ չի։ Այսինքն Արցախը, թե Արցախը, եթե Սերժ Սարգսյանի ասածով նայենք, Աղդամը մեր հայրենիքը չէ, չէ՞։ Բայց հիմա ո՞նց են ասում Արցախի 75%։ Պետք է ասեն անվտանգության գոտու 100% եւ Արցախի 25%։ Օրինակ, դուք համաձայն եք Սերժ Սարգսյանի հետ, եթե ասում Աղդամ այն հայրենիքը, չի՞ որ օգտակներեք, պետք է մի բան հիշեցնեմ, ձեր երկու գործընկերները ասում են, ասում են, որ Աղդամը իրենց հայրենիքն է։ Տեսեք, ես այսպես կասեմ, Քաջերի սահմանը իրենց զենքն է, ես դից եմ ընկալում։ Մեր հայրենիքը շատ մեծ է եղել ժամանակին, եւ ինչքանով որ մեր ուժը պատում է, այդքանը մեր հայրենիքն է։ Այսինքն մենք ինչքանով էլ որ ընդարձակվենք, երբևէ օբյանքը չի պրծնում ես քանով, մենք կարող ենք ասել, որ այո, դա մեր հայրենիքն է, այլ հարց է հասկանալ, որ տարբերություն կարող է լինել իրավական առումով, բանակցային առումով, բնականաբար չես համեմատի, չես Ստեփանակերտը Աղդամի հետ, այսինքն տարբեր, եթե ենկալենք որպես անվտանգության գոտի, անվտանգության գոտին էլ այո կարող է լինել քո հայրենիքի անվտանգության գոտի, հա, ես չեմ կարծում, որ պետությունների, ոչ թե պետությունների, այլ հայրենիքի սահմանները ֆիքսվում են մեկընդմիշտ, այդպես չի, հայրենիքի սահմանները փոխվում են, եւ հաշվի առնելով, թե մենք ինչքան շատ ենք կորցրել, մեր հայրենիքը բնականաբար շատ ավելի մեծ է, քան մեր ներկա պետությունը, այլ հարց, թե դա մենք ոնց պետքա, դա պետքա դարձնենք քաղաքական օրակարգ, թե ուղղակի մեր մտքում միտեղ պահենք մի օրվա համար։ Ընթարցակվելը։ Մի օրվա, ոչ թե ընթարցակվելը, գիտեք, նախ ասեմ, որ դա ես մի բան եմ ելել, քանի որ ես գիտեմ ձեր տեսակետները այդ ընթարցակվելու եւ այլնի վերաբերյալ, տեսեք, այսօր աշխարհում ինչա կատարվում։ Հատկապես մեր տարածաշրջանում շատ սահմաններ չեն համապատասխանում գետնի վրա եղած, ուրեմն ուժերի դասավորվածությանը։ Նախ արհեստական են գծվել մեկ, եւ երկրորդ այդ գծվածները 20-ական թվականների գծածներ, այսօրվա դրության, այսօրվա իրականությունը չեն արտացոլում, ոչ Սիրիայի սահմանները, ոչ Իրաքի սահմանները, ոչ Թուրքիայի, ոչ Կիպրոսի, ոչ որը կա, ոչ Իսրայելի, այսինքն փոփոխություններ են տեղի ունեցել, ոչ մեր տարածաշրջանը վերցնենք, նույն Արցախը, նույն Վրաստանը, նույն Ուկրաինը, որը ուզում եք վերցրեք, կյանքը փոխվում է, եւ սահմանները ինչքան էլ որ ասում են, կա սահմանների անկախտելիության հարց, սահմաններն էլ են փոխվում։ Դու կարծում ես մերձավոր եւ միջին արևելքի սահմանները մի օր պայթելու են, այսինքն։ Դա պայթել են, էլի, արդենելու պայթեն։ Էլ, այսինքն, ա նկատնեք թղթի վրա, դե մի օր, եթե լինի, չգիտեմ, Աստված չանի, եթե ասենք ինչ-որ մեծ բախում լինի եւ հարցը հասնի մի նոր համաշխարհային համաձայնության, բնականաբար դրանք որտեղ իսկապես ես եմ դասը համաձայն քարտեզը, եթե նայենք տեղը կարող տենանք, որ ուղիղ գիծ սահման արհեստական ուղիղ գծված տեղ, ուղիղ գիծ գծելը չէ պրոբլեմը, որտեղ ուղիղ գծերը հիմնական անապատներում են քաշվել, որտեղ այդպես բաժանար ջրբաժաններ կամ այլ բնական սահմաններ չկային, դա չի պրոբլեմը։
Problemն այն է, որ կյանքը փոխվել է վերջին, այսինքն դեմոգրաֆիան է փոխվել, չէ՞։ Հիմա այսինքն այսօրվա Թուրքիան չեք համատի, չէ՞, 1920-ի Թուրքիայի հետ։ Այսօրվա Սիրիան չեք համատի 1920-ի Սիրիայի հետ։ Ուժերի հարաբերակցությունը փոխվում, իսկ ուժերի հարաբերակցության փոփոխությունը բերում է սահմանների կամ այլ կերպ ասած ստատուս-քվոյի առկա վիճակի փոփոխության։ Դա մենք այս չենք կարող միշտ պատմության մեջ, ես ասեմ, էլի միշտ 19-րդ դարում, 18-րդ դարում միշտ էլ եղել են համաձայնագրեր, 45-ի հայտնի համաձայնագրի նման, որ մարդկանց թվացել է, թե դա վերջն է, այսինքն ասել են, հա, այսպեսի սահման են գծում ու էլ չենք կռվել իրար հետ, բայց երբեք դա չի պահպանվել։ Միշտ անցել է 20, 30, 50 տարի եւ կռիվները վեր սկսվել են, ինչու, որովհետեւ հասարակությունները փոխվում են, մեկը ուժեղանում է, մեկը թուլանում է, մեկը զարգանում է, մեկը հետ է մնում։ Չես կարող արհեստական ուղղակի թղթի վրա գծածը զորով պահել։ Պարոն Եղան, վերադառնանք կամ անցում կատարենք լրիվ ուրիշ թեմայի։ Ինչ է էլիտան ձեր կարծիքով, որտեղ մեր ամենօրյա այդ բառը ամենուրում են կարող ենք հանդիպել, կամ մի կողմից ասում են, նայած որ էլիտայից են խոսում, մի կողմը ասում է էլիտաները պատրաստ են հայտարարել ժողովրդին ճակետների մեջ, իսկ մյուս կողմն էլ անթարթ տրտնջում է, ասում է, մենք էլիտաներ չունենք, մեր դժբախտության պատճառը դա է։ Տեսեք, էլի պետք է մենք գնանք այս սովետական կոնտեքստին, էլի սովետից, սովետական միությունում տնտեսական էլիտաներ չկային, որտեվ բոլորը տնտեսապես քիչ թե շատ հավասար էին, բայց այնտեղ կար, ասում են, ինտելիգենցիա եւ աշխատավորություն, չէ՞, այսպես ինչ-որ բաժանում կար, ու սա մենք մի տեսակ իներցիայով ժառանգել ենք, որ կան այդ մտավորական բառը, չէ՞, ասում են, մտավորական, նայեմ, ասենք արհեստական է դա ձեր համար։ Մտավորական արհեստական չի, բայց իմ պատկերացած մտավորականը չի որոշվում իր մասնագիտությամբ, ասենք, ես չի, թե մեկը բան է, ընդհանրեն ջութակահարը ինքը մտավորական է, իսկ եթե սոցիալական եւ հասարակական ակտիվության մեջ, չէ, մտավորականը հասարակության նյարդն է, ասենք, ոնց որ մարդու մեջ կան նյարդային համակարգ, ու երբ կա վտանգ կամ կա ցավ, առաջինը նյարդն է, չէ՞, դա զգում ու փոխանցում է ուղեղին, որ վտանգ կա, տաք է, ցուրտ է, չգիտեմ, ցավում է, վտանգավոր է կյանքի համար, ընդհանուր օրգանիզմի, դա նյարդերն են, չես զգում, նյարդային համակարգն ես զգում, այն մտավորականը այդ նյարդային համակարգն է, ինքը կարող է, գիտեք, մարդ կարող է լինի ջութակահար կամ կներեք, հա, ես էլ ունեմ երաշտական կրթություն, չմտածեք, բան, ուղղակի ցանկը հիշեցի, էլի, կամ կարող է լինի, ասենք, գրող հրապարակախոս, հա, գրող հրապարակախոս, բայց ի՞նչ, բայց ի՞նչ է ինքը ասում, ի՞նչ է ասում, ինչ վտանգ է գուժում, հա, ի՞նչ է տալիս հանրությանը, ի՞նչ միտք է տալիս, ի՞նչ օրակարգ է ձևավորում, ասենք այսօր մենք ունենք, օրինակ, այսօրվա մեր, օրինակ Հրանտ Մաթևոսյան վերցնենք, ես հիշում եմ, ես անձամբ եմ հիշում Հրանտ, ես երեխայի, պատանի, հա, առիթներ եղել են, միջոցառումների ժամանակ լսել իր խոսքը, կենթանի խոսքը, հա, ես հիշում եմ ինչ վիճակ էր, հա, ասենք ինչ լրություն էր տիրում դա լիճում, ինչ մարդիկ ամեն բառը բռնում էին, վել մեկը համաձայն էր, մեկը համաձայն չէր, մեկը դուրս էր գալիս, մեջ չէ սխալը ասում, մեկն ասում, չի ճիշտ ասում, բայց դա օրակարգ է ձևավորում, ստեղծում էր միջավայր, ովքեր են մեր այսօրվա մտավորականները, ես հիմա օրինակ որպես քաղաքական գործիչ, որպես պատգամավոր, ես ում ոչ թե լսեմ, այլ ում կարծիքը հաշվի առնեմ իմ որոշումների կայացման պրոցեսում, չէ՞, իրենք էսի մարդիկ չկան, այսօր չկա մի մարդ, ոչ մի կողմից, ոչ այն կողմից, ոչ այն կողմից, ով օրինակ վերլուծություն կանի, գիտեք, մի քիչ այսպես նյուանսավորված, հա, վերլուծություն, ոչ թե չոր, այսպես աշխարհ քաղաքական ուժերի բալանս, այլ ոնց ասեմ, չասեմ փիլիսոփայական, բայց համապարփակ վերլուծություն կանի ու կասի, այ մենք այս խնդրեմը ունենք, այն խնդրեմ ունենք, ու որ ամենավատն է, ով էր անում նման վերլուծություն, ես չգիտեմ ինքում համարա դա անում, ես չգիտեմ, վաղը կարող էին տեսնեմ կուսակցությունից մեկն ու մեկի ցուցակներում, ու վերջ, իր վերլուծությունը իմ համար ոչ մի բան է, նույնիսկ եթե մեր ցուցակում լինի։ Մի այսպես շատ պրիմիտիվ բան ասեմ, ասում չծիծաղեք, օրինակ վերցնենք Մովսես Խորենացուն, այլ Բագրատունների ճակերտների մեջ կուսակցության համար էր գրում իր հայոց պատմությունը, նրանց պատվերով։ Ոչ, ասում չէ պրիմիտիվ բան եմ ասում։ Ոչ, այդպես չի, Մովսես Խորենացուն, ոչ, կաղա պատվերով անի, բայց արժեքավոր լինի։
պատվերը մենք եկեք պատվերից տարբեր ենք, հա, մի բանը երբ դու մարդուն վճարում ես ուղղակի աշխատանք կատարելու համար, ասենք մարդը հիմա Մոցարտին էլ էին պատվիրում, չէ՞, ասում են գրի, սիմֆոնիա գրի, չգիտեմ, ռեքվիեմ գրի, սա գրի, հո ձրի չէ աշխատում, փող է, չէ՞, ստանում իր գրածի համար, բայց տարբերություն կա, չէ՞, հիմա ինչ Մոցարտ, ինչ մյուսները, հիմա Մովսես Խորենացին մեր պատմության մեծագույն մտավորականներից, մտավորական էլ չէ, բառը նույնիսկ մի քիչ չի սազում իր հետ, մեր հիմնադիր, կարելի ասել, մեր ազգային ինքնության հիմնասյուներից մեկն է, հա, ու այստեղ լրիվ ընդհանրապես էական չի, թե ով է իրեն վճարել, որ այդ մարդը պետք է գործ է, չէ անում, գնում է արխիվներում ինքը բանի, Մարաբաս Կատինայի արխիվ, գործ է անում, չէ, աշխատում է այդ մարդը, պիտի չէ, վարձատրվի իրար, այսօրվա արխիվում աշխատող մասնագետները չեն վարձատրվում են, չէ, բայց մասնագետը պատվեր ասելու, որ ասացի վրա էլ ազդի, որ ասեր դե ես էլ կասեր, դե կասես, որ ինքը վատն է, այն մեջ վերջում կավելացնես, որ նա վատն է, ես որ ասեմ, ես չեմ, ես հա կարող է գիտեք թեթև նյուանսներ, մի թեթև մի բանի մասին մի տեղ լրի, մի բանի մասին մի քիչ բարձր խոսի, թեթև այդ ձեր ասած ազդեցությունը լինում է, բայց որ դնեն այդ ձևի պաթոսով, գիտեք հակագիտականություն է այսօր տիրում մեր մեջ. Այսինքն, օրինակ, Մովսես Խորենացու գործը, այս նույնիսկ այսօր 19-րդ դարի, 20-րդ դարի գիտական չափանիշն է, դա գիտական աշխատություն է, մաքուր գիտական աշխատություն է, որտեղ այդ շեղումները կամ անձնական կամ պատվիրատուի ջանքը կարող է մի 5-10% զգացվի, բայց ոչ 90%-ը լինի պատվեր։ Ցավոք սրտի իմ ամենակ ողբն են մեջ բերում։ Ինչը։ Ողբի հատվածը։ Մենակ ողբի, դա էլ ա ցույց տալիս իրանց այդ նույն այդ պաթոսի մեջ, էլի, ես գիտեք, այդ ես չգիտեմ որտեղից դա եկավ, ես իմ հիշողության մեջ դա սկսվեց մոտավորապես, էլի եմ ասում, 98-99 թվականներից հանրային հեռուստատեսությամբ։ Պաթոսը վատ բան ապարում Եղվան, սա վերջին հարց եմ տալիս, որովհետև առանց պաթոսի քաղաքականություն, գրականություն է, չափի մեջ, չի կարելի չափի մեջ, չափի մեջ, չէ, ասում ես, չափի մեջ, իհարկե, առանց դրա չի լինի, առանց հռետորաբանության չի լինի, առանց էմոցիայի չի լինում քաղաքական ելույթ, առանց քարոշչական էլեմենտի էլ չի լինում, այդ ամեն ինչը կա, բայց պետք է այն բուն հիմքը, ասելիքը ողջամտության սահմանները չանցնի, լինի, չէ՞, ոչ, չէ, ու այսպես ասած փաթեթավորումը կամ դիզայնը, հա, մի քիչ պաթոսով մեկը կասի, մեկը մի քիչ կարող է էմոցիոնալ ասի, բայց ասելիքը ես չեմ տեսնում, ու ես հետընտրական զարգացումները, այսինքն ես դիսկուրսը էլի, որ ես տեսնում, ինձ լավատեսությունը ընդհանրապես չի ներշնչում, որովհետեւ ես կա հետընտրական զարգացում, չէ, նկատնեմ զարգացում ոչ թե փողոցում զարգացում, այլ Facebook-ում գնահատականները, հա, այդ գնահատականները շատ մտահոգիչ են, որովհետեւ եթե առաջ մի քաղաքական ուժ էին հայհոյում, հիմա սկսել են 688,000 մարդու հայոլ, դա նորմալ չի, դա ոնց կլինի, սկսել են պիտակավորել, ասում եմ, հետո էլ ասում եմ, մենք ենք սև սպիտականում, էլ ոչ հարնում, գյուղացի քաղաքացի, կիրտ անկիրտ, ընտրելու իրավունք չունենան, չընտրեն, այսինքն մարդը հողը մշակի, բերք ու բարիքը բերի դնի քո սեղանի, վերջում էլ ընտրելու իրավունք չունեն, այդ ոնց, այդտեղ դա ճիշտը ո՞րն է, այդ է իրանց պատկերացած մտավորականը, ոչ ոնց են ասում, ինտելեկտուալությունը կամ կրթվածությունը, այդ մարդը իրենց ստրուկը չի։ Վերջին հարցը տամ, պարոն Եղոյան, իհարկե սրանք շատ հետաքրքիր թեմաներ են, կարելի անվերջ խոսել, բայց արդեն սահմանափակվում են, դուք էլ եք դատապարտում քաղաքապետ Հայկ Մարությանի վարքագիծը, ասում եք դուք էլ կարծես թե ինչ-որ մեկը դատապարտում է, Հարայք Հարությունյանը վերջերս Ազատության ռադիոկայանի հետրում դատապարտեց, չի դատապարտել, ոչ, ընդհանրապես կարծիքի առ դատապարտել, հա, տեսեք, պաթոսից էինք, չէ՞, խոսում, էլի սովորական մի քննադատական կարծիքը դարձավ դատապարտել, բայց այդ բառին ասում են, դուք շատ սուր եք վերաբերում, սովորական հայերեն բառը, որը նշանակում է չդատապարտել, համաձայնություն, քանի որ այդ բառը եկել է դատական համակարգից, եւ քանի որ սովորաբար դատապարտում են դատավորները եւ դատապարտում են դատավճռով ու դատապարտում են պատժի, հա,
Իմ կարծիքով քաղաքական թիմի ներկայացուցիչները ճիշտ կլինի, որ ներգրավված լինեն ակտիվ քաղաքական process-ների մեջ։ Սա իմ կարծիքը, այլ հարցը, թե չներգրավելու դեպքում ինչ ռեակցիա կամ ինչ գնահատական պետք է տանք։ Դուք նկատի ունեք քաղաքական գործիչը, թե գործիչից բաղացած պաշտոնից ելնելով ռեցակները։ Չէ, պաշտոնը արդեն չէ, դա քաղաքապետի պաշտոնը քաղաքական պաշտոնն է։ Դա քաղաքական պաշտոն է եւ ինքնաբերաբար ուզես, այսինքն այդ նույնն է, ոնց ասեք, падգամավորը, հա, падգամավորը նախարարական քաղաքական պաշտոններ են, նույնն է քաղաքապետը ու լավ քաղաքապետ։ Արդեն քաղաքականության մեջ ես, ուզես չուզես դու դառնում ես քաղաքական։ Այդ մարդը լավ քաղաքապետ է։ Ո՞տը չի։ Ո՞տը չի։ Շատ աշխատանքներ կատարվում են, այո։ Նույնիսկ եմ ասում, ես լավ ու վատ, տեսեք դուք էլի մենք ոնց որ այդ սև ու սպիտակի բանը, լավ, վատ, այդ բառերը շատ քիչ են որևէ իրողություն հասկանալու համար։ Գոհ եք, բայց դա էի ուզում իմանալ։ Նայած հարցում, հարցքա, նայած հարց, այսինքն նայած հարց, մի տրանսպորտը փոխվել է, վերելակները փոխվում են։ Դա լավն է, դա լավ կողմն է։ Կան վատ կողմեր, այսինքն դա հնարավոր է, բան չի էլի, մի բաժակ ջուր չի, որ ասեք, գիտեք ինչ, սառն է թե տաք է։ Քաղաքապետի գործառույթները այնքան շատ են, խնդիրները այնքան շատ են, լուծման ճանապարհները այնքան շատ են, որ դա պետքա կոմպլեքս գնահատվի էլի, ընդհանուր միջինացված արդյունք, ոչ թե լավ թե վատ։ Նայած ինչի հետ համատենք, նայած ինչ չափանիշներով գնահատենք, նայած ինչ ակնկալիքների հետ համեմատենք։ Պարոն Եղան, շատ շնորհակալ եմ, սա մեր երկրորդ ռաունդն է, սպասենք շուտով երևի երրորդ ռաունդին էլի կզրուցենք։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ազգային ժողովի պատգամավոր Արման Եղոյանը, լավ եղեք։